Հանուն հոր և որդվո և ոգնույն սրբո, ամեն։ Արեք ըզվահանըն հավադոց, որով գարով լինիչի զամենայն նետըս մուխշալին չիչուցանել։ Սիրելի պարեպաշտ ավադացյալներ, բողոց առակյալի կաղադացիներում ուղված նամագել կաղած են այս խոսկը, որ կիչ առաջ սուրպադարակին սկսնավորության, այս ուրդի գրեցում պեմել հայդարարվեց, որպես օրվա բատկանը, որպես օրվա հոգևոր հացը, որպես լույսը այսօր մեր հոգիներում։ Եվ ասպածային նախախնամություն է դարձեք, որ այս պատկանը այսօր պիտի ընդերցվեր։ Սրբազան այս պատարակի ընթացքին, երբ մեր հոգիներում մեջ են, մեր սրդերու խորքեր են աղոտ կբարձրացնեն առաստված, մեր մայր երկրի Հայաստան աշխարհի անկախության 25-րդ հարավանց տարեդարձյալիտով, ուրախ սրդերով, երախտակեն հոգով, մեր աղոտ կբարձրացնելով առաստված, որ Հայաստանը որպես հավերժություն խորհրդանշող ներկայություն ժողովրդներու կյանքի և ընտանիքի մեջ, այսօր գշարունակե իր երթը հավատքի կյանքով, հավատքը դարձնելով վահանը իր կյանքին, ինչպես Բողոս Առաքյալ լսեր. Արեք հավատքի վահանը, որպեսզի կարողանաք հերուն վանել ձեզ մեր բոլոր տեսակի փորձությունները կյանքի, և մենք լավ գիտենք, մեր ժողովրդի զավակները լավ գիտեն, թե ինչ կնշանակեն պատմության էջերում մեջ են մեզ եկած թարմ փորձառությունները, որոնք երբեմն փորձած են խախտել մեր ժողովրդի գոյութենականությունը, բայց քանի հավատքը արմատ էր նետած մեր նախնյած հոգևոր կյանքի մեջ, այդ հավատքը դառնալով նաև վահանը մեր կյանքին, մենք ներժած ենք մարմնավորը և հոգևորը վեր ենք տասած և շարունակած մեր կյանքի ուղևորությունը։ Այսօր Սուրբ այս պատարակի մեջ են, երբ մաղթանք հանրապետական կկատարենք, որ դերը անսասան բահե մեր երկիրը, Հայաստան աշխարը, լույսի այն աղբյուրը, որ նաև գլուսավոր է, գմխի տար է, գործն է, աշխարացրին մեր ժողովրդի զավակները, մեր մաղթանքն է, որ 25 տարիներում գրանգախացյալ մեր մայր երկիրը մնա հզոր մեր աղոտքով, մնա հզոր, երբ մենք հավատքը կդարձնենք վահանը մեր կյանքին, մնա նաև ներշնչումի մնայուն աղբյուրը գալի բոլոր սերունդներում։ Այսօր սիրելի բարեպաշտ ավադացյալներ, մեր ազգի կյանքի մեջ հոգևոր արթության նոր կյանքի շունչը կդարածվի։ Եվ ինչքան կգարտանք առաքյալի այս բարերն ու պատկանը, այնքան կուզենք արհամարել օդար խորհուրդները, չարին խորհուրդները, կյանքեն մեզի ասած գործությունները, դգարությունն ու հոգևոր փոփոխությունը, անդարբերությունը Աստուծո և Աստվածայինին հանդերձ, և պատկան կստանան հավատքի վահանը առնելու մեր վրա, մեր հոգևոր կյանքի վրա, որպեսի մնանք արթուն բահանքները և Աստվածադուն մեր կյանքի վրա, և մեր սուրքի գեղեցվող և իմաստավորի մեր նախնյած արյան սրբված և նվիրագործված Հայաստան աշխարհի մեր հայրենիքին վրա։ Ինչպիսի նախախնամություն է, որ օրվան ավետարանական դասերը այնքան հստակությամբ կպատկամեն Աստուծո խոսքի հավիտենականության, հավերժականության վրա, հավատքի ուժականության վրա, հերակույն ճշմարտություններ, որոնցով և բարդ է մարդը իր կյանքը սպարազիներ։ Մարդը, սիրելի բարեպաշտ ավադացյալներ,
Որպես կատարելադիվ Աստծո ստեղծագործության իր կյանքը պիտի ապրի, մենք մեր կյանքը պիտի ապրինք հավատքով եւ Աստծո խոսքը պիտի դարձնենք մեր կյանքի ճանապարհ ուղեկցող լույսը։ Այդ կիրակությամբ են ապրած կյանքը մեր նախնի անցնող դարերում մեր հերոսներն ու նահատակները եւ իրենց կիրակից կյանքով գերդած են իրենց իսկ սերքերով, իրենց իսկ հոգուզովությամբ, իրենց նահատակությամբ եւ մարդիրոսությամբ, գերդած են հայրենիք եւ եկեղեցի, որոնց վայելքը մերն է այսօր։ Այս արագով սրբազան այս պատարակի ընթացքին, երբ չերմերանդ աղոտ կբարձրացնենք առ Աստված մեր մայր երկրի, Հայաստանի անկախության 25-րդ տարեդարձի դոնական արիտով, մեզի համար սիրելի բարեբաժ տավադացյալներ, մեծագույն եւ անսահման ուրախություն է այստեղ ողջունել ներկայությունը։ Ոշինգտոնի մոտ Հայաստանի Հանրապետության մեծագործության Ջան Գրիգոր Հովանեսյանին, որ ունանցը այնքան սիրելի, այնքան հարգելի է եղած բոլորիս համար, այն փաստի համար, որ մեծագործությանը ինք ամերիկահայերի կյանքի մեջ դարձավ օրդություն ու հայրենական ոգին հաղորդող ուղի եւ արդար օրինակելի գերբարը։ Մենք գիտենք բոլորս, որ Լոս Անջելոսի մեջ իր գլխավոր հիվանդոսի պաշտոնավարության դարիներում մեծագործ Գրիգոր Հովանեսյան դարձավ գանցող եւ գազմագերբով, ոգեշնչող իր խոսքերով եւ հայրենիքը խորհրդանշող։ Այսօր Ամերիկայի մայրաքաղաքի մեջ մեր սիրելի դեսպանը իր առաքելությունը կշարունակե արաբեր աշխույժ եւ թեգնավոր ծառայությամբ։ Ձեզ սիրելի եւ մեծարգոտ Գրիգոր Հովանեսյան, մենք անկախության 25-րդ ամյակի արիտով գմախտենք ամենայն փառիկ առասված, որ երիտասարդական ձեր աբիվով, շունչով, երանքով, ոգեշնչով ներկայությամբ նոր հույս բերեք, նոր լույս բերեք, նոր երանք բերեք ներժող ծիզավակներում, դարմակ ոսկե կամուրջը հայրենիքս կինք կաբով, որպես մեր ժողովուրդը հայրենական դեսինքով ապրի, հայրենիքը դարձնելու համար նպատակը եւ ճանապարհը իր կյանքին։ Մենք չերմերանք ողջունենք ներկայությունը մեծագործ Ջար Գրիգոր Հովանեսյանին եւ գմախտենք աստվածային օրդություն իր բովանդակ կյանքի վրա։ Այսօր մեզի համար մեծ ուրախություն է, որ առաջին անգամ լալով Սրբոց Եվոնքյան Սմայլ Դաջանի գավառներու ներքո եւ այսպիսի հատկանշական օր նայելու զուգատիպի իր այցը, այստեղ ողջունել ներկայությունը Թուրքիո Հանրապետության խորհրդարանը ներկայացնող հայազգի անձը, հանցին Ջար Գարո Փայլանին։ Մենք գիտենք, թե Թուրքիո մեջ ապրող մեր ժողովրդի զավակները հերոսական կյանքով իրենց աստվածաբարքեր կյանքը կշարունակեն, միշտ փառած մնալով հայրենիքի, մեր սուրբ եկեղեցու և սրբազան ավանդներում։ Մենք գիտենք, որ դուք այսօր խորհրդանշեք Թուրքիո մեջ այն բացառիկ հայը, որ քաջությամբ համարձակ արդար խոսքը ժողովրդին բաշխելու հանձնարարություն է վերցած իր վրա։ Դուք կարծես գիտեք, որ ձեր համարձակ և քաջալի գեցվածքը կնշանավորում է նաև կրկություններ ստեղծել և առաջացնել, բայց ճիշտ այսօրվա պատգամը նաև ձեզ ազդ վերաբերի։ Հավատքի վահանը վերցնելով ձեր վրա, դուք կուզեք արհամարել
բոլոր տեսակի օտար կորուտները եւ քալելային ճամփային այն ճանապարհեն որ ուղեկցած են մեր հայրերը արդարը նալու միշտ մեր հայրենական սրբություններու նկատմամբ պահել պաշտպանելու համար ավանդը մեր հայրենուն որպեսզի նաեւ մեր կյանքը կարողանան դարձնել անթարան բսակմը անոնց բարի հիշատակին ձեզ գմակնեն ամենայն բարի եւ դարագույսն ենք որ ներկա մեր ժողովրդի աղոթներն այլ ձեզ հետ են ամեն օր ամեն ժամ եւ ամեն վայրկյան որ ամեն անգամ երբ ձայնը բարձրացնեք հիշեք որ ձեր ձայնի եւ աղոթքի մեջ աղոթքը պիտի խառնվի նաեւ մեր ժողովրդի զավակած Հայաստան եւ իսպիրս տարածված մեր ժողովրդի զավակած որոնք ձեր մեջ պիտի տեսնեն ոչ միայն ձեր ներանցնական, բայց նաև Թուրքիո սահմանների մեջ ապրող մեր ժողովրդի ազատադենչ փոքու արդարությունը, բորդքումը հանուն ազատության և արդարության, Աստուծո օգնականությունը կհայտնենք նաև մեր սիրելի և մեծարդու դիար Գարո Հայրանին։ It is our joy also today to welcome amongst us on a very special day when we celebrate the 25th anniversary of the independence of our beloved motherland, ancestral land of Armenia, the Honorable Anthony Portantino, whom I have met first time when I was elected to be the primate of the Western Diocese in the year 2003. At the time you were the mayor of La Cañada, you have welcomed me with a warm heart, and I do remember your reception, and we all cherish the dedication, also the commitment that you continuously render for our beloved Armenians, your compatriots here in the United States of America. Our prayers are with you. And for you to be here on a very special day, when our people, our faithful, celebrate the 25th anniversary of independence of Armenia, it gives us courage and strength. Բարիկալուս կմաղթենք նաև մեծարդու դիար Անտոնի Պորտանտինոին և մաղթենք հաջողություն իր բոլոր հարաճիգար դարիներու հանձնարարության մեջ։ Մեծապարտություն։ Այսօր եւ այս օրերուն նաեւ այստեղ եւ ավելի ուշ նաեւ Նյու Յորք քաղաքի մեջ եւ աշխարհացի մեր ժողովրդի զավակները պիտի դոնախմբեն հայ բարեգործական ընտանիքության 110-րդ տարեդարձը գրգին աստվածային նախախմբությունը որ այս տարեդարձը համընկնի Հայաստանի Հանրապետության 25-րդ տարեդարձին Եվ հայկական բարեգործական ընտանիությունը մեր բոլոր կազմակերպություններում մեջ եղավ առաջինը, որ ամենադժվար պահին, երբ ձնալ մանուկը Հայաստանի Հանրապետության նորանկախացյալ մեր երկիրը առաջին հերթին կդավ իր ապի մեջ ձեռքը հայկական բարեգործական ընտանիության, որ անընդհատ օր առ օր բացարի-բացարի նարակերություններու հանցնարությամբ շենացուց մեր մայրաքաղաք Երևանը և Հայաստանի բոլոր մասերու մեջ հաստատեց նաև հարակերություններ, որոնք կմիտեին հայ մանուկը դասճարակելու, չքավորին հասնելու և ամեն իմաստով մշակույթի մարզեր ներս, օպերային ներս, համալսարանի ներս, Ամերիկյան համալսարանի նաև հաստատումի գործի մեջ ամեն դեղ հայկական բարեգործական ընտանիություն ունեցավ որոշավես աստո ներշնչող թերակատարությունը։ Դուք այսօր տեսաք, որ սկաուտները նաև իրենք առաջնորդեցին մեծարդո մեր դեսպանը Հայաստանի Հանրապետության Ռոշագով և անոնց կհետևեին նաև շրջանի շրջանագայինի վարչության անդամները իրենց ներկայությունը խորհրդանշեց գազագերբության ներկայությունը մեր կյանքի մեջ
110 տարիներու հանձնարարություններով ինքնին արդարացած հայկական բարեգործական ընտանիությունը արավել եւս արդարացած է իր գոյությունը իր անձնավորությամբը դեպի մայր երկիրը Հայաստան։ Մեր մաղթանքն է այդ բարին Աստված, որ հայկական բարեգործական ընտանիությունը շարունակի իր առաքելությունը հանուն Հայաստանի հզորացման, շարունակի դառնալ ներշնչումի աղբյուր մեր ժողովրդի բոլոր զավակաց համար, որպեսզի ամեն հայ ըստ կարևույթ իր հոգուզորության իր ներդրումը կատարե հանուն հայրենիքի վերագետման։ Այս բարի օրինակը հայոց-հայերեն դարձյալի առիթով կազմակերպության այս ծառայության ոգով լեցուն եւ հարուստ այս օրինակը թող նաեւ դառնա փոխանցի բոլորիս համար, յուրաքանչյուր հայ մարդու համար, որովհետև առանց հայրենիք ունենալու որպես հարոսը մեր կյանքին, լույսի առաջնորդող ոգևեն ներկայությունը մեր կյանքը 24 ժամվա մեջ գլխամրի, գնվաղի և նաև իջիկ կդառնա։ Մենք այս առիթով մեր հատուկ քննարկումը գայթենք հայկական բարեգործական ընտանիության և ուրախ ենք լսելու, որ առաջիկա ամիս օգտեմբեր ամսվա ավարտին Նյու Յորք քաղաքի մեջ 110-րդ դարձի առիթով հայոց հայրապետը ինքն նաև ներկա դրվել մեծ հանդիսության դոնախմբելու համար հայրենաստան միակը այն կազմակերպության, որ հայրենիքը դարձած է իր կյանքի նշանակմանը և խորհուրդը։ Սիրելի բարեպաշտ հայրենի, մեր կյանքի կերակույն նպատակը պիտի դարձնենք Հայաստանը։ Աշխարհ այսօր գարեգործի անտիր խնդիրներով, և մենք բոլորս գիտենք, որ մեր երկիրը անդարագույս զգաստվի դարաշրջաններ ներսից ստեղծված անապահով քաղաքական իրավիճակներով։ Չպիտի մոռանանք, սակայն, որ մեզի հասած որպես ժառանգ վստահված Հայաստանը փազու փորձություններու քնով է ձեռբերված։ Հայ մարդը, հայ քրիստոնյան, պարտ է իր կյանքը նվիրել հայրենիքին։ Այս շունչը պիտի առավել աշխուժությամբ և նոր երանտով արթնա մեզ մեր յուրաքանչյուրի հոգու մեջ։ Մենք չենք կռնալ օր ապրիլ սովորականի պես, առանց մեր աչքերը բանալու առավոտյան արշավիսին, լույսին նաև հարելով մեր հայացքը, այնտեղ նաև չտեսնելու Հայաստանի ներկայությունը։ Ամեն առավոտ արշավիսի մեջ մենք պիտի տեսնենք նաև Հայաստանի պատկերը, մեր հայրենիքի պատկերը, որ մեր կյանքի պատկերը պիտի դարձնենք, և այդ շնչով պիտի տեսնենք, որ օրը ավելի լուսավոր է, կյանքը ավելի հարուստ է և ավելիով նպատակով լեցված։ Բնական է մեր երկիրը ունի իրեն ունույն փորձությունները, դժվարությունները, բայց հիշենք առաքյալի խոսքը, որ այդ բոլորը պիտի հաղթենք հավատքի կյանքով, հավատքը դարձնելով վահանը մեր կյանքին։ Այդ բոլորը պիտի հաղթենք Աստուծո սիրով և իմաստությամբ, գարկաբաղ կյանքով և հոգևոր և բարոյական կյանքի ընթացքը որդեգրելով պիտի պահենք ու պահպանենք մեր մայր երկիրը Հայաստանը։ Հայրենիքը մեր արյան մեջ նոր արյուն է, հայրենիքը մեր կյանքի մեջ ճանապարհ ու մղում է, հայրենիքը մեր հոգին անցած մեր հայրենու հավատքի ամրոցն է, սիրելի բարեպաշտ հավատացյալներ։ Տակավին երկու շաբաթ առաջ մենք կգտնվեինք Արցախ աշխարհ, և որպես եկեղեցու սպասավոր անգերդորեն բաց սրտով որպես խոստովանան կուզենք լսել, որ մենքալ ժամանակ առ ժամանակ նորոգության պետք կգսկան մեր նվիրումի կյանքի մեջ, մեր ծառայության կյանքի մեջ, և հայ մարդու կյանքի մեջ նվիրումը կսկսի այն պահում, երբ անգամ միևս ոտ կտնես հայրենի հողին վրա։
Երբ խոտ կտնենք հայրենի հողի վրա, այն ժամանակ հողը կխոսի մեզ, մեր հոգու մեջ կսկան տրտրացումը, հուզումը, գտեսնենք նաև մարդիրոսացումը մեր երիտասարդ ձիմորներու, որոնք քաջորեն, համարձակորեն իրենց կյանքը արյունը կթափեն հանուն հայրենիքի ազատության, անսասանության, հանուն մեր ժողովրդի անվտանգության։ Ինչպես պիտի մենք կարողանան գշվել և չապել անոնց զողողությունը, գշիրքի նշանի վրա եթե ամբողջ աշխարհն ընկնենք, չի գնար այնքան ծանր գշվել, ինչքան մեկ զինվորի նահատակությունը, հանուն հայրենիքի։ Խոսքերով և պատկաններով մենք ուզենք ոգեշնչել ձեզ, բայց այդ բոլոր խոսքերը և այդ բոլոր պատկանները մեկ զինվորի նահատակությամբ ավելի ծանր կգշվեն մեր ժողովրդի կյանքի մեջ։ Անոնց նահատակությամբ է, որ նաև մենք կամրակրենք, կապահովակրենք մեր հայրենիքի հավերժականությունը։ Արդարև Հայաստանի անկախության 25-րդ տարեդարձի տոնակատարությունը հրաշալի բարգևն է, նվերն է, ասում է, մեզի դրված, մեզի շնորհված, որպեսզի ազատ ողնակ հայրենիքը դառնա այն հողը, որում վրա պիտի կարողանան ապրիլ, ստեղծագործ կյանքով, մեր հույսերն ու երազները կյանքի կոչելով և ամեն բարի միջոց ձեռք բերելով հայրենիքի վերագերմանը ի խնդիր։ Այս ժողովրդի ու մայրայանի պատմության մեջ անկախությունը այն պահն է, երբ մեր բոլորի վրա քարոյական բարդավորություն կտրվի պահպանելու հոգևոր ժառանգությունը մեր բաբերեն մեծի ավանդված։ Մեր պարտքը պիտի լինի ամբողջությամբ նվիրվել մայր հայրենիքին, նվիրվել Սուրբ Էջմիածնին, հայրենիքի սրբության, հայոց պատմության ու ազգային ավանդությանս։ Հայ մարդու համար Հայաստանի իր կյանքի առաքելությունը նպատակն է։ Ժամանակներու մեջ են մեզի ասած փորձություններով իրիչը պայմանավորենք մեր նվիրումը հայրենիքի հանդեպ, որովհետև Հայաստանը հանրենական ճշմարտությունն է և այդ գիտակցությամբ պիտի ունենանք կարողությունը հասկանալու, որ Հայաստանը պիտի դարձնենք ժառանգը քալիք սերունդ տեղում։ Մենք ինչքան ուրախ ենք, որ 25-րդ դարեդարձի առիթով այսօր Սրբոց Հեղոմթյան Սմայլդաջանի գամարներու ներքո և աղոտ և մաղթանքը բարձրացնենք Արաստված մեր մայր երկրի անսասանության համար, եթե 25 տարիներ առաջ մեր երկիրը չուներ իր ներկայացուցիչը օտար աշխարհի մեջ, օտար հանրապետությանց մոտ, այսօր փառքով և պատվով մենք 1000 փառք տարով ասում կողջունենք և մեր բարի մաղթանքները կգղեն Հայաստանը ներկայացնում մեր բոլոր տեսմաններում, մեր բոլոր գլխավորի պատմություններում։ Ինչ առաջացինք, բայց անգամ ևս նաև շեշտված կերպով ուզենք մեր երախտագիտություն անգամ ևս փոխանցել մեր սիրելի և արգելի մեծարգող դիակ Գրիգոր Հովհաննեսյանին, Հայաստանի տեսպանը Ամերիկայի Ուաշինգտոն քաղաքի մոտ։ Իրապես մենք երախտավարդ ենք, որովհետև մեծարգո տեսվանը երեգուշ երեգուայն հասավ և քիչ հետո Սրբազան պատարագի ավարտին կվերադառնա դրկին Ուաշինգտոն, որտեղ ևս երկու օրեր հետո պիտի ունենանք մասնագետ 25-ամյակի տոնախմբության նվիրված ծերնարկներ։ Այս հանձնարարությունը մենք մեծապես կուզենք գնահատել, կնշանակե, որ մեր տեսվանը մեզ հետ է, իր ժողովրդի հետ է, թեկուզ և 10-15 ժամերու կեցությամբ, բայց նաև նշանակալից այս կեցությունը ուժ և ներշնչում կհաղորդե մեզ, հայրենիքի ներկայությունը նաև խորհրդանշ է ձեր ներկայությունը։ Ձեզ ի բոլոր սրտե կմաղթենք քաջարող երկարկյանք, որովհետև մեր երկիրը պետք ունի ձեզ նման քաջալի տեսմաններու, նվիրյալ տեսմաններու, որոնք գիտեն հոգիները շարժել
եւ հոգիներու շարժման մեջ ամփոփել նաեւ Հայաստանի ներկայությունը։ Անգամ եւս ողջունենք նաեւ բոլոր անոնք, որոնք հայրենիքի նվիրքին ճանապարհին իրենց հանձնարարությունը շոշափելի կերպով կբերեն եւ անգամ եւս մատնացույցնելով հայկական բարեգործական միությունը, այստեղ ուրախ ենք, որ շրջանագայինի վարչության գրուտն է կանգնած, կենտրոնական վարչության փոխադնաբեր, փոխնահագահ Դյար Սինան Սինանյան, որ եկած է մեզ հետ լալու, իր հետ ունենալով շրջանագայինի վարչությունը անոր ադնաբերը անցին Բիգին Հարի Յակուբյանի։ Ձեր ներկայությունը այս ողջության առիթով, 25-րդ զարգացի առիթով հանձնարություն դնորոգեց ձեր մեջ, որպեսզի ամեն թաղի մեջ ապրող մեր ժողովրդի զավակները հոգևորածություն ապրին ձեր առաքելություններով, ձեր աշխատանքներով, ձեր ծրագրերով, անսահման է դաշտը։ Բոլորս ձեր դիտալով, եկեղեցի, կազմակերպություններ և իմաստավոր հայկական բարեգործական ընտանություն, մենք մինչև մեր կյանքի վերջին շունչը բարդ ենք մեր զավակներու հոգին գերդելու հայրենիքի պատկերով։ Մեր բոլորի առջև դրված լուրջ պատասխանատվություն կա սիրելի բարեպաշտամունացյալ, որպեսզի կործնավես պատասխանենք 25-ամյա գիտորագատարության, նորահաս սերունդներու հոգին ու մտքի մեջ արտացնելով հայրենական սերը, քրիստոնեական հավատքի դեսինքը և գիտակցությունը հայ մշակույթի և արվեստին հանդեպ, որովհետև այս բոլոր այն հիմնական դարերն են, որոնք հայեցի դիմակից կներշնչեն բոլորիս, և իմաստավորի պատկանելիությամբ մենք փաստը կտանք հայ ազգի վերածննդյան, ապրինք այնպես, որ մենք դառնանք պատկերը Հայաստանի այժմ և միշտ, և ավիդյարս ավիդենից, ամեն։